Հավաքում ենք քեզ անելույթ աչքովդ օշտիր այս մանուկներին եւ Սուրբ Հոգուդ արգեված հավորությամբ պահիր նրանց, որպեսզի անարատ մնալով քո կամքը կատարեն եւ անկյունությամբ հասնեն հաղթանակի կյանքին։ Հայաստանի ծառայելական եկեղեցին այսօր տոնակատարում է ծառայողը։ Երբ որ 2000 մոտ առավել 2000 տարի առաջ, երբ որ հրեա ժողովուրդը Քրիստոսին օրսանայով դիմավորեց Երուսաղեմին, նույնպես այսօր նաև Հայաստանի ծառայելական եկեղեցու զավակները իրենց հոգիները բաց այդ նույն օրսանն ան բացականչելով Քրիստոսին դիմավորում են։ Դիմավորում են որպես Հոգու թագավորը, որը գալիս է թագավորելու իրենց հոգիներից։